Ողջույն, սիրելի ցուլեր, այսօր մարտի 24-ն է և ես սիրով ներկայացնեմ ձեզ ապրիլ ամսվա կանխատեսումը ձեր նշանի համար, բայց մինչ սկսելը ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ արևի խավարումը տեղի ունենալու, առաջի արևի խավարումը տեղի ունենալու հենց ձեր նշանում, սա կարևոր իրադարձություն է, ինչ խոսում, նրանք, ովքեր ապրում են Հայաստանում, այնտեղի կունենա մայիսի 1-ին, իսկ նրանք, ովքեր ապրում են Ռուսաստանում, Ուկրաինայում, դեպի արևմուտքը, Եվրոպայում, նրանց համար նորալուսինը կամ արևի խավարումը տեղի կունենա ապրիլի 30-ին, դա կարևոր իրադարձություն է, ինչ խոսք, և դուք պիտի անեք առավելագույնը հաջողություն ունենալու համար, սկսեք նոր գործեր, սա հիմնականում կարող է վերաբերել այն ամենին, ինչ կապված է գիտելիքի հետ, ուսման հետ, ինչպես նաև առևտրի հետ, նրանք ովքեր ուզում են գործունեություն ծավալել, խանութ բացել կամ սկսել առևտուր կամ տեխնիկայի հետ կապված կամ մեքենայի բիզնեսով զբաղվել, այդ մարդկանց համար նման մասնագիտությունների համար շատ բարեհաջող ժամանակաշրջան է, այնպես որ կարող եք սկիզբը դնել, ինքը կբերի փոփոխություններ ձեր կյանքում, չի հարցնի մեծ հաշվով, կբերի այդ փոփոխությունները և ասեմ, որ դրանք կլինեն և լավ և վատ, չի կարող միայն լավը լինել կամ միայն վատը լինել, այնպես որ ցանկալի է, որ հատկապես ցուլերը և կարիճները նախապես իմանան, թե ասենք, որ բնագավառին դա կարող է վերաբերել և ինչ միջոցներ նախապես նախաձեռնել, որպեսի խնդիրներ չլինեն, այ, այսպիսի կարևոր բաներ կան, սիրելի ցուլեր։ Հիմա ես սկսեմ ուրեմն ամսի 1-ից, ես թեմային կանդրադառնամ ուրեմն մայիսին, կամ անդրամասնեմ, և ձեզ համար, քան որ ձեր նշանում էր, ձեզ համար ինքը բերում էր փոփոխությունները, այդ իսկ պատճառով ես մի քիչ ավելի շատ հիմա նախապես մանրամասնեցի, որպեսզի դուք ձեր անելիքները, պլանները կարողանաք նախապես կազմել։ Եվ այսպես, ապրիլի 1-ին տեղի կունենա նորալուսինը, արևը և լուսինը կմիանան 12 աշճանում, առավոտյան 10:25 րոպե խոյի նշանում, ձեզ համար դա 12-րդ տունն է, այսինքն դա նոր նախաձեռնությունների սկիզբը կազդարարվի, տեսեք, ստացվում է այնպես, որ դուք արդեն պլանավորում եք, կարծես թե պատրաստվում եք այն ինչ որ պիտի անեք, այն ինչ որ արդեն կլինի ապրիլի վերջին մայիսին, դուք արդեն հիմիկվանից դրան պատրաստվում եք, այս դրա մասին ասում և այստեղ քան որ ունենք լավ ասպեկտացիա, նշանակում է ձեր գործերը հաջող կլինեն, եթե ճիշտ կազմակերպեք։ Ամսի 4-ին այստեղ թեման իհարկե վերաբերում է ձեր կարիերային և ես պարզապես խորհուրդ կտայ, որ ձեր ղեկավարների հետ կոնֆլիկտի չմտնեք, պլյուս մինուս 1-2 օր դա նկատի ունեցեք, խոսափեք ուղղակի տետատետ հանդիպումներից կամ ինչ-որ այդպես բուռն գործողություններից։ Այնուհետև ամսի 5-ին Վեներան, որը ձեր մոլորակն է, կմտնի ձկաննշան, որտեղ ինքը էքզալտացիայի մը, դա շատ լավ ժամանակ է քննարկելու ձեր ընկերների հետ ձեր ապագա պլանների մասին և հանդիպել, քննարկել, միգուցե և խորհուրդներ հարցնել, փորձեք այս ամեն ինչը իրականացնել, դա ձեզ հաջողություն կբերի։ Ամսի 8-ից 20-ը ապրիլի, այստեղ սա վերաբերում է նոր ձեր գաղափարակիցներին, իրանք հիմա շատ են շփումները, նոր ծանոթություններ ևս կան ձեր կյանքում, այստեղ հնարավոր է ևս խորհուրդներ հարցնել, ձեզ համար ինչ-որ նոր բաներ, գաղտնիքներ կարող են բացվել, նոր բաներ իմանաք, նոր մի խոսքով գիտելիքներ ևս, այս շատ հետաքրքիր կլինի։ Եվ իհարկե 11-ին ապրիլի Մերկուրին կմտնի ցուլի նշան, այսինքն կմտնի ձեր նշան և ինքը արդեն սերմերը կգցի, պլանավորված է, բայց արդեն հավանաբար կանցնեք կոնկրետ գործողությունների, պլյուս մինուս 1-2 օրը իհարկե մենք դա նկատի ունենում ենք, իսկ 15-ին արդեն Մարսը կմտնի
ձկան նշան եւ այստեղ արդեն ձեր գործողությունները շատ ավելի ակտիվ կլինեն ձեր ընկերների հետ, այն թեմաները, որ ձեզ հետաքրքրում են, արտերկրի թեման եւս Յուպիտերն է եւ առավելևս ձկան նշանում ինքը արտերկրի թեման եւս ակտիվացնում է, մենք արդեն երկու ցուցիչ ունենք կապված արտերկրի հետ։ Եվ դուք այդտեղ կակտիվանաք ձեր գործունեությունը եւ ինչն է հետաքրքիր, որ Սև Լուսինը կմտնի հենց այդ օրը, ուրեմն կմտնի Խեց գետնին նշան, տեսնեք, սա եւս հայրենիքի թեման, արտերկրի թեման ինքը կակտիվացնի եւ ձեզ համար կլինի բացահայտում, դուք պետք է որոշեք, ասենք վերադառնում եք հայրենիք կամ մեկնում եք արտերկիր, այսպիսի թեմաներ կան։ Այնուհետեւ 16-ին տեղի կունենալի Լուսինը 3:22-ից 55 րոպեին Արև եւ Լուսինը կհակադրվեն եւ այն 27 աստիճանում եւ Լուսինը կգտնվի կշրքին նշանում, դա ձեր 6-րդ տոնն է, այսինքն մի գուցե այն պլանները, որ դուք նախաձեռնեցիք, դա արդեն անցնի աշխատանքային process-ի, կամ ասենք քննարկումները, երկկողմանի քննարկումներ լինեն եւ դուք ձեզ համար արդեն պարզնի գնում եք, մնում եք այդ գործերը անում եք, թե չէ բոլոր դեպքերում երկրորդ անձնավորության հետ դուք այդ թեմաները կքննարկեք, ամսի 20-ին արևը կմտնի ցուլի նշան եւ բոլոր ցուլերը կսկսեն հերթով նշել իրենց ծննդյան օրերը, ինչի կապակցությամբ ես ձեզ շնորհավորում եմ։ Իսկ 29-ին Պլուտոնը, որ գտնվում է ձեր 9-րդ տանը եւ ձեր կապը ես կասեմ բավականին ակտիվ է արտերկրի հետ, ձեր բարեկամների, ընկերների, կոլեգաների կամ պարզապես աշխատանքային այդպես ընկերների հետ, երեխաներ ասացի եւս հնարավոր է, այստեղ Պլուտոնը կդառնա հետ ընթաց, դա կարծես թե նորից կվերականգնվի, նույնիսկ ինչ որ հարցեր կքննարկվի ձեր արտերկրում գտնվող բարեկամների հետ, հարազատների հետ, միգուցե այն, որ Յուպիտերը հենց ձեր 11-րդ տան, էլի տեսեք ձեր ընկերների գաղափարակիցների թեման է, հա, այդ արտերկրի թեման, կարծես թե դուք քննարկում եք եւ այստեղ ավելի դետալային կանդրադառնակ, ավելի մանրամասն կանդրադառնակ այդ թեմային։ Դե իսկ արդեն 30-ին Մերկուրին դուրս կգա, կարծես թե կավարտի այդ ամեն ինչը, կմտնի երկվորյակի նշան եւ հնարավոր է, որ դուք այստեղ քննարկեք ֆինանսական հարցերը, ֆինանսական հարցերը, նաև ուսման հետ կապված հարցեր կարող են լինել եւ որպեսի ասենք, եթե մեկնում եք, վերադառնում եք եւ այլն, դու կարողanak հոգալ ձեր ծախսերը, այսպիսի հարցեր կլինեն։ Դե իսկ արդեն նրանք, ովքեր ասացի ապրում են Հայաստանից դեպի արևմուտք, ընկած այդ տարածքում, ուրեմն հենց 30-ին էլ, եթե Մերկուրին կմտնի երկվորյակի նշան, հենց այդ օրն էլ տեղի կունենա արևի խավարումը, սա լավ խավարում է եւ դուք պետք է մաքսիմալ օգտվեք այս խավարումից, եւ ասեմ, որ Մերկուրին գլխավոր դերակատարներից մեկը ինքը ամսի 5-ին ներողություն մայիսի 10-ին կդառնա հետ ընթաց, այսինքն կմտնի ֆինանսական հարցերը, այնտեղ այդ թեման կակտիվացնի հետո նորից կմտնի ձեր նշան, այսինքն ձեզ հուշելով, որ դուք այստեղ հարցեր ունեք արգավորելու, դա պիտի ավարտեք, դա ձեզ համար շատ կարևոր է։ Եվ եթե մեկ այլ մոլորակևս բերում է ձեր կյանք այդ փոփոխությունը, դուք պետք է գնաք ընթարակ այդ փոփոխությանը, միանշանակ, որտեվ դա ձեզ միայն կարող է հաջողություն բերել, օգտվեք այդ հնարավորությունից, սիրելի ցուլեր։ Իսկ ասացի, որ մյուս ամիս ես արդեն կմանրամասնեմ արևի խավարման այդ հանգամանքները, որտեղ մենք հետո մտնելու ենք խավարման միջանց, կը հետո երբ կլինի լուսնի խավարումը, մի խոսքով այդ մասին արդեն ես մայիսին ավելի կմանրամասնեմ։ Իսկ առայժմ այսքանը, կհանդիպենք հաջորդ ամիս։